ոնց որ տարբերվող է, հա, երաժշտություն ունեք, ինչով է պայմանավորված։ Երաժշտությունը ուժ կու տայ ինձի եւ ամբողջ ճամբան ուրախությամբ հեծանիվ կը քշեմ։ Որքան ժամանակ է զբաղվում եք հեծանվասպորտով։ Որքան ժամանակ, նորէն ասացեք։ Որքան ժամանակ եք զբաղվում այս։ 25-30 տարի։ Եւ ինչ ակնկալիքներ ունեք այսօր։ Այսօր պիտի հուսամ բոլորս առանց վտանգի վերջացնենք մեր արշավը եւ վերադառնանք հանգիստ, հատի մեզի համար մեծ ուրախություն է։ Տարիքային տարբերություն կա երիտասարդների մեջ։ Ձեզ արդյոք ավելի այդքան երիտասարդ եք։ Ամենաերիտասարդը ես եմ։ Աս խեղճ մարդիկը արդեն տարիքնին առեր են։ Քանի տարեկան երիտասարդ եք։ Ես 82, բայց երկուքը առջև կդնեմ, կըլլայ 28-ը։ Շատ ուրախ եմ, որ այդքան շատ մարդ է մասնակցում ընդունների ու թող կրի ամենաուժեղը։ 50 կիլոմետր այսօր պիտի անցնենք եւ այդքան ինչ որ երեկվա պես այդքան ուժեղ չէ, բայց կա օր ավելի ուժեղ է, չեմ երեկ, բայց մենակ կես-կես մոմենտներով։ Ինչ երթուղիով, ուր եք գնալու։ Գնալու ենք Հոկտեմբերյան, չասած Հոկտեմբերյան կրուգ ենք տալիս եւ հա, ետ ենք դառնում, ուստեղ վերջի ֆինիշն է։ Ինչ եք կարծում, Սփյուռքի ձեր հայրենակիցները արդյոք ձեզնից ավելի ուժեղ կլինեն ու հաղթանակը նրանց կլինի, թե։ Այս սպորտաձևը այն սպորտաձևն է, որ եթե մարզվում ես, եթե օրինակ շատերը ուղղակի որոշել են, հա, աշխատում են կամ չգիտեմ ինչ, զբաղվածության պատճառով չեն հասցնում մարզվել, բայց այսօր որոշել են մասնակցեն։ Պարզ է, զիջում են այն մարզիկներին, որոնք ամեն օր մարզվում են, հա։ Ու դրա համար ինձ թվում է կհաղթի այն մարզիկը, որը որ ամբողջովին նվիրված է, ամբողջովին, ամբողջ օրը զբաղված է սրանով ու ամբողջ օրը պարապմունք է անում։ Առաջնայինը մեր համախմբվածությունը, որ ամբողջ աշխարհից բոլոր հայերը հավաքվել են, իսկ հաղթանակը ուղղակի մղվում է երկրորդ պլան։ Սփյուռքի երիտասարդների մեջ ինչ տարբերություն տեսաք այստեղ երևանցիներից ու հայաստանցիներից։ Առանձնապես ոչ մի տարբերություն չկա։ Նույն հայերն ենք, նույն մարդիկը, կապ չունի որտեղ ենք ապրում, աշխարհի որ ծայրում, մենք նույն մարդիկն ենք, բոլորս էլ հայ ենք։ Շատ սիրեցինք հոս։ Մարդերը շատ լավ են մեզից, ճաշը շատ որ է։ Նորէն պիտի գաս։ Այո, անշուշտ, անշուշտ։ 12 տարեկանից սկսա հեծանիվ մարզել եւ նորից սկսա մարզելու եւ բախտ ունեմ, որ գսամ աս տարիքից, որ մի քիչ շատ է, որ գնամ մասնակցիլ, կփափագեի Հայաստանում մասնակցիլ, այնպես ուրեմն հոս եմ, այո։ Իմ մոտ բարեկամս մահացավ մայիսին, ինքը Հոմեմն Լիբանանեն էր եւ ուպս կներեք, եւ իրեն հիշատակին համար կմարզվին։ Իր հիշատակի համար։ Հա, 2 մայիսին մահացավ։ Ինքը շատ հայասեր օլիմպիկ իմաստով տղա մըն էր, Հոմեմն խումբեն, անում համար իրեն համար կուզեմ լավ անեմ։ Եթե նույնիսկ չհաղթեք, Հայաստան պատրաստվում եք նորից հետ վերադառնալ։ Սիրով, այո։